Երևան, սիրո քաղաք։ Շարունակում ենք մեր օրվա ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, ու պարբերաբար ներկայացնելով մեր իրականության ամենահետաքրքիր իրադարձությունները, այս պահին կանգ ենք առնում կրկին մեկ կարևոր իրադարձության մոտ. Խոսքը Էրեբունի Երևան 2799 տոնակատարությունների մասին է, որը ներառում է տարբեր ոլորտի խոշոր, հետաքրքիր ու կարևոր իրադարձություններ, այս պահին առանձնացնում ենք սպորտը։ Վերջին օրերին մշակութային իրադարձությունների մասին մենք արդեն հասցրել ենք խոսել, մոտավորապես պատկերացում ունենք, թե ինչ ծրագիր է լինելու, տոները ինչպես են անցնելու, որ հատվածում մշակութային ինչ իրադարձություն է լինելու, սպորտայինը թողել էինք այսօրվա համար։ Եվ այսպես մեր հյուրն է այս պահին Երևանի քաղաքապետարանի սպորտի բաժնի պետ Յուրի Մամիկոնյանը, բարի լույս։ Բարի առավոտ, բարի գալուստ մեր տաղավար։ Երբ խոսում ենք տոնակատարությունների մասին, սա կարծես երևանցիներու նաև շատ-շատ հայերի ամենասպասված տոնակատարությունն է հոկտեմբերին, աշնան ամենագեղեցիկ իրադարձություններից մեկը, որը ներառում է ոչ միայն տարբեր ոլորտներ, այլ նաև դրա հետևանքով շատ տարբեր ոլորտի սիրահարների ու երկրպագուների։ Շախմատ է լինելու, հեծանվավազք է լինելու, առաջնություններ են լինելու, որոնց մասին մի քանի բառով ուզում եմ ներկայացնենք մեր հեռուստադիտողներին։ Պարոն Մամիկոնյան, առաջին անգամ ձեզ այսօր առաջին անգամ երբ որ տեսա, մի անգամից մտածեցի մշակույթի մասին ենք խոսելու, այդպես է ստացվել, չէ՞, դուք շատ այսպես արվեստի հետ սերտ ունեցող մարդ եք, շատ զարմացած սպորտ բառը կարդալով։ Ժամանակին մամաս ասում էր, ի՞նչ գործ ունես այս սպորտի հետ, ախպերդ իրավաբան, քուրդ արևելագետ, պետք էր քեզ այդ սպորտը։ Բայց որ ոնց պարզվում է, պետք է էլի այնուամենայնիվ Մամիկոնյաններից որևէ մեկը թող սպորտում էլ լինի, էլի ինչ կլինի։ Այս բազմազանությունը ապահովելու համար։ Այո, դե տղայիս հարցից դուք լավ ճանաչում եք, երևի թե որոշակի կապ ունեմ ես իրանց կայացման մեջ, թույլ տվեք գլուխ։ Ոչ միայն մենք հեռուստադիտողները եւս շատ լավ ճանաչում են, խոսքը Արնուշի Կալավերցյանի եւ Կարեն Մամիկոնյանի մասին է, դուետի հայտնի, ամեն այսպես տաղանդավոր երաժշտական դուետի, եւ այսօր խոսելու ենք սպորտի մասին։ Ինչպես վրույրը հարց տվեց, շարունակելով այս թեման, ինչ իրադարձություններ են սպորտային սպասում հոկտեմբերի 14-ին։ Երկար տարիներ է կազմակերպվում սպորտային միջոցառումները Երևանի տոնակատարության շրջանակներում, վահելում են մեծ, այսպես ասած, հետաքրքրություն, որտեղ առիթ է ստեղծվում եւս մի անգամ ցուցադրել երևանյան սպորտը։ Երևանը, ով ինչ ուզում ասի, սպորտային քաղաքը, եւ գոնե թե տոներին մենք կարողանում ենք ցուցադրենք այն բազմությունը, հա, սպորտային, որով զբաղված են երևանցի թե երեխաները, թե տարեցները։ Այս տարի բարձացել է երևի թե սպորտաձևերի քանակը, հա, ամբողջ միջոցառումները անց են կացվելու ազատության հրապարակում, եւ շուրջ 22 մարզաձև իրենց ցուցադրական ելույթներով ուրեմն կներկայանան երևանցիներին եւ հյուրերին։ Որոնք են այդ մարզաձևերը, մի քանիսը թե գոց։ Ինչպես մասսայական ձևեր, խաղային ձևեր, բասկետբոլ, հանդբոլ, թեթև ատլետիկայի պլանավորում ենք ցուցադրել թռիչք վարձությունը, որը մեզանում մի քիչ, ասենք, այդպես հետ էր մնաց է վերականգնում ենք։ Արևելյան մարզաձևեր են լինելու, սուսերամարտան լինելու են գեղարվեստական մարմնամարզուհիները։ Ընդհանրապես հագեցած է լինելու այդ 2-3 ժամով, և շատ մեծ քանակով լինելու են շախմատիստներ։ Ինչքան գիտեք, հա, Հայաստանը դա շախմատային բրենդը արդեն, եթե օգտագործենք այդ ժամանակակից խոսքը, և բավականին շատ երեխաներ, իսկ Երևանում կա 12 շախմատային դպրոց, հա, մասնագիտացված դպրոցներ, այդ 12 դպրոցի սաները, ուրեմն, թե ցուցադրական, թե պայքար կծավալեն ազատության հրապարակում։ Ձեր միտքը շարունակելով, շախմատային բրենդի առումով Երևանի առհասարակ այդ բրենդի կայացման գործում մեծ ներդրում ունեցավ այն հանգամանքը, որ շախմատը մեր դպրոցներ մտավ որպես պարտադիր դասաժամ, շախմատը դարձավ մեր աշակերտների ամենասիրելի առարկաներից մեկը, ես վստահ եմ, ու նաև շախմատին հատուկ ուշադրություն դարձվեց։ Արդյոք առաջնությունը շախմատային դպրոցների սաների առաջնությունը երևանյան լինելու է, ու առհասարակ երեխաների համար նպատակ է այդտեղ հաղթել, օրինակ, կամ արդյոք այդ առաջնությունը կարևոր նշանակություն պիտի ունենա նրանց կյանքում։
Գիտեք, ընդհանրապես սպորտում շատ կարևոր է այդ շոկեքաշը, հա, լոկոմոտիվը։ Իսկ շախմատային լոկոմոտիվներ մենք ունեցել ենք, հա, Տիգրան Պետրոսյան, Վահանյան Ռաֆայել, որի միջալից այսօր ևս պետք է ձեր հյուրը լիներ, ցավոք սրտի հիվանդացավ, չկարողացավ գա։ Երեխաները նայելով այդ մարդկանց, Լևոն Արոնյանը այսօր այդ արդեն ժամանակակիցն է։ Հիմա մեր այս դպրոցների 12 դպրոցներից 8-ի տնօրենները գրոսմայստերներ են։ Երիտասարդ գրոսմայստերներ։ Պատկերացնում եք ինքը խոսքը մեր համար դառել է սովորական, հա, գրոսմայստեր։ Բայց իրականում դա ծանր աշխատանք է, թե մտքի, թե ֆիզիկապես չզարմանաք հասնել նման հաջողությունների։ Երեխաները, փոքր երեխաները այդ ամենը տենալով, տեսնելով բնականաբար ձգտում են, հա, իրենց կուրքերին։ Շատ թե քիչ վիճելի հարց է, ասեմ ձեզ միանգամից։ Տարբեր կարծիքներ կան նաև շախմատը հանրակրթական դպրոցներում որպես առարկա դասավանդելը, բայց մենք բոլոր դեպքերում այդ փուլում ենք, երբ որ Հայաստանը ներկայանալի է շախմատով, իհարկե ոչ միայն շախմատով, մենք գիտեք, այս տարի լուրջ հաջողություններ ենք ունեցել, օլիմպիական չեմպիոններ, աշխարհի չեմպիոններ, բայց շախմատը մեր այնուամենայնիվ այցեքարտն է, որով կարծես թե մենք իհարկե մի քիչ հարաբերական է, չեմ կարող ամբողջությամբ համաձայնվել քեզ հետ, որ երեխաները շատ սիրում են այդ առարկա և առարկան բարձր մակարդակով մատուցվում է դպրոցներում, բայց գիտեմ, որ սիրում են, շատերը սիրում են, ո՞չ, թողնենք, փորձառու մայրիկը թող ասի այս բանը, թող մայրիկները իրանց կարծիքը հասնեն, բայց դա տրամաբանական խաղ է և իհարկե պետք է, և ամեն մեկինը չի, այսինքն օրինակ ես կողմնակից եմ, որ լինեն առանձին դպրոցներ շախմատի, ում դա հետաքրքիր է, ով որ ունի այդ ընդունակությունները գնա, բայց վստահ եմ քո տղաները սիրում են հեծանիվ ու կսիրեն հեծանվա բասկը, որը ևս լինելու է ու այդ դանը, ես դա եմ ուզում հարցնել, սովորաբար տոնական միջոցառումները սկսվում են ինչ որ երթով, օրինակ հեծանվային, կամ վազքով, կամ ուղագի քայլքով, սպորտային, նույնիսկ եթե սպորտային չի իրադարձությունը, տոնական է ուղագի, բայց առավոտյան սկսվում է այդպիսի մի բանով, մեր քաղաքում էլ դա ավանդույթ է դարձել։ Իհարկե, ինչ ունենք այս տարի։ Ջրցան, ջրցան։ Իմեջալը շատ գեղեցիկ է, դուք ժպտում եք հիմա, ես թվում է ըգնում եք, չէ՞։ Մենք սիրում ենք իսկապես այդ փաստը։ Ամենագեղեցիկ կադրերից մեկն է ջրցանը։ Այդ որ չէ, բազմաթիվ սենց լվանում են քաղաքը, լվացվում են արձանները, շատ գեղեցիկ է, շատ իմաստավոր է, խորհուրդ ունի այդ ամեն ինչի մեջ, հա, իրականում քաղաքը, քաղաքապետարանի թիմը ձգտում է Երևանը բերի լրիվ այլ որակի, թե մաքրության տեսակետից, թե դրվածքների, մշակույթային, սպորտային, հավատացեք, ես հիմա ոչ թե քաղաքապետարանի չինովնիկ եմ ասում, այլ որպես երևանցի, որը շատ ժամանակ հպարտանում եմ նաև մեր քաղաքապետով, երիտասարդ քաղաքապետով, որը ցած թևերը քշտած, հա, կնստի հեծանիվ, քշի այդ կադրերը կարող է տեսել եք, հա, ոնց է վելոտրեկում մեր Տարոն Մարկարյանը հեծանիվի վրա նստած տրեկով, դա լուրջ է, հասկանում եք, մեծ նվիրատվություններ, մեծ գումարներ, պատկերացնում եք սովետական միությունը փլուզվելուց հետո երբեք չի եղել այս կամ գումարային ծրագրեր կապված սպորտ գույքի հետ, հա, կապված ռեմոնտային այդ գործնեության սպորտ դպրոցների, շատ տխուր վիճակ էր, հիմա լրիվ այլ որակ կա, և ով ինչ ուզում ասի, հա, կան մարդիկ, որոնք անդիմախոս են, ասում են թարսը, դա տենց չի, ձգտումը մաքրել քաղաքը, սիրուն քաղաք դարձնել։ Ես ձեզ նույնիսկ ասեմ հանրային մի փոքրիկ կարծիք, որ ափսոս, որ միայն տոնակատարությունների շրջանակում է տեղի ունենում ջրցանների շքերթը, ափսոս, որ միայն այդ ժամանակ է հանրային մեծ աղմուկով լվացվում հուշարձանները մասսայական։ Դա շատ հաճախակի կարելի է անել, և դա շատ ավելի գեղեցիկ է։ Միգուցե եթե ամեն օր արվեր, ինձ թվում է ավելի լավ կլիներ, անկասկած, ինքը լավ է, ինքը թարմացնում է ոչ միայն փողոցները, այլ նաև մարդկանց ուղեղները, անկասկած։ Մեր հեռուստատեսողներին ևս մեկ անգամ տեղեկացնենք, որ
Երևանի շախմատի դպրոցների սաների առաջնությունը տեղի կունենա Ազատության հրապարակի շրջագծից ճեմուղում, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հեծանվավազքը տոնական Արգիշտի, Իտալիայի փողոցներ, Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոց, Մաշտոցի պողոտա, Մատենադարան։ Հեծանվավազքի այդ երթի ժամանակ ովքեր կարող են մասնակցել, պրոֆեսիոնալ հեծանվորդները, թե գիտեք ոնց ենք մենք անում, որպես կանոն, քանի որ դա Երևանյան փողոցներն են եւ իհարկե որոշակի վտանգ կա, չնայած ավտոտեսչությունը ուղեկցում է, ապահովում է այդ ամեն ինչը, այնուամենայնիվ ավանգարդում դեմից գնում են պրոֆեսիոնալ հեծանվորդներ, հա։ Մեզ ունենք երկու խոշոր դպրոց Երևանում, որոնք ապահովում են այդ պրոֆեսիոնալ հեծանվորդների երթը, նաև ունենք սիրողական մի ստվար զանգված, որոնք միանում են ըստ ցանկության։ Ես հենց հիմա ձեզ հրավիրեմ, եկեք միացեք, ձեզ հեծանիվները կտրամադրենք, եթե չունեք։ Հա, բայց ինչու ոչ։ Բռնում եմ ձեզ խոսքի վրա, հա։ Շատ հետաքրքիր կլինի։ Մենք կարևոր առիթ ունեցել ենք խոսելու հեծանվային իրականության մասին մեր մայրաքաղաքում, հետաքրքիր է ու նաև ամփոփելով մեր զրույցը, հա, կա տեսլականում տարբերակ, որ մայրաքաղաքում հեծանվուղիները կլինեն ավելի համապատասխանեցված եւ այսինքն հնարավոր կլինի ունենալ հեծանվ։ Գիտեք, դերերը շուրջը տարվում են լուրջ թե բանակցություններ, թե որոշակի աշխատանք։ Երևանի ռելիեֆը, այսպես ասած, մի քիչ խանգարում է, թույլ չի տալիս։ Դրա համար ինքը ավելի լոկալ շրջաններում կա։ Հիմա ստեղծվում են արահետներ այգիներում որոշակի։ Երևի տեսած նաև հեծանիվային կայաններ են սարքում, ճիշտ է։ Իրենք մենք նկատի ունենք հեծանիվը տրանսպորտի միջոց դարձնելու նպատակով ճանապարհներն աշխատանքի գնանք կամ հեծանվով։ Դե կարծում եմ, որ նաև ջանքեր չի խնայվում մի քիչ բեռնաթափել Երևանը մեքենաներից, հա, լուրջ քննարկումներ են գնում դրա շուրջը։ Երևի թե դրանից հետո է պետք մտածել հեծանիվը որպես տրանսպորտ ընդհանրապես։ Բայց ասեմ ձեզ, ես օրինակ առավոտները, հա, ես ապրում եմ հարևանության թաղամասում, գրեթե ամեն առավոտ քշում եմ հեծանիվ, հա, եւ ի զարմանս, ի ուրախությամբ ինձ, դուք չեք պատկերացնում ինչ քանակի տարեց մարդիկ, եթե ես տարեց եմ, նաև ինձանից տարեց մարդիկ քշում են հեծանիվ։ Դուք տարեց չեք, դուք ուրախացում։ Ես աչքերը մոռացել եմ, ոչ, այսպես։ Դե գիտեք, տարիքը այնուամենայնիվ տարիք է։ Այնուամենայնիվ Երևանը պետք է տեսնել, Երևանը պետք է Երևանին պետք է լսել, երեւ զգալ եւ սիրել մեր մայրաքաղաք, սիրելի հեռուստադիտողներ, բնականաբար կան բաներ, որոնք մենք չենք սիրում, կան բաներ, որոնց հետ չենք հարմարվում, բայց այնուամենայնիվ սա մեր մայրաքաղաքն է, որտեղ ամեն քարը կառուցելու համար բոլորը պետք է սիրած քաղաքում։ Մշակութային իրադարձությունների սիրահարները կարող են մշակութային միջոցառումներին մասնակցել հոկտեմբերի 14-ին, սպորտի սիրահարները եւս ունեն մեծ ընտրություն բազմաթիվ սպորտային իրադարձություններ հոկտեմբերի 14-ին վաղ առավոտից մինչեւ երեկո, եւ մենք էլ միասին տոնելու ենք Երևանի տոնը։ Շնորհակալություն, որ եկաք։ Եթե ցույց կտաք մի րոպե եւս, ես օգտվեմ առիթից, ունեմ այդ հնարավորությունը, շատ կարճ։ Եթե շատ արագ։ Շատ կարճ։ Կարծիք կա, որ մեր մոտ մասսայական ֆիզկուլտուրա չկա, դա այդ կամ էլ է ձև չի։ Հավատացնում եմ ձեզ, տարեց տատիկներ, պապիկներ դուս են գալիս, առավոտ շուտ զբաղվում են իրենց առողջությունով, դա շատ ուրախացնում է։ Եվ ես երևի երազանք ունեմ, 90 թվականներին հիշում եք, չէ, այդ կանաչ տարածքները ոչնչացրին, ավտոտնակներ սարքեցին եւ այլն եւ այլն։ Հիմա իմ մոտ տպավորությունն է, որ այն մարդիկ, որոնց ավտոտնակներում նստած խմում էին երեխեքի կենացը, հիմա այդ սաղ կքանդեն, նորից կսարկեն սպորտային, ուրեմն, հրապարակներ եւ արդեն կխմեն իրենց թորների իրական առողջության կենացը։ Մի քիչ ցումբուր ստացավ խոսքս, բայց կա այդ միտումը, հավատացնում եմ ձեզ։ Հուսանք, որ մենք էլ մեր ապրելու ընթացքում կտեսնենք այդ փոփոխությունը։ Մեր հյուրներ Երևանի քաղաքապետարանի սպորտի բաժնի պետ Յուրի Մամիկոնյանը, շնորհակալություն ձեր առավոտը մեզ տրամադրելու համար, իսկ մենք շարժվենք առաջ։